Կիլիկիայի հայոց թագավորության պատմությունը Կիլիկիայում ստեղծված յուրահատուկ մշակույթը մեր ժողովրդի պատմության եւ մշակութային ժառանգության կարևոր մասն են կազմում։ Կիլիկիայի պատմությունը թեև բավական լավ ուսումնասիրված է, սակայն նոր սկզբնաղբյուրների լույսի ներքո նոր ճշգրտումների տեղիք եւ հնարավորություն կա, եւ այս ճշգրտումները հնարավորություն կտան բարձել եւ իսկապես հասկանալ Կիլիկիայի դերն ու նշանակությունը համաշխարհային պատմության մեջ։ Այս հարցերը գտնվել եւ գտնվում են մեր այսօրվա հյուրի գիտական ուսումնասիրության եւ ուշադրության շրջանակում։ Այսօր Կիլիկիայի պատմության, մշակույթի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք հայագետ պատմաբան Կլոդ Արմեն Մութաֆյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մութաֆյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալվեցիք։ Ուրախ եմ։ Ինչով էր պայմանավորված ձեր հետաքրքրությունը Կիլիկիայի նկատմամբ։ Թեև այլ մասնագիտություն ունեիք, շրջադարձ տեղ ունեցավ։ Չէ, սա իշխում է բադական եղավ, ես հայոց մշակույթի մասին միշտ որոշ ծեով գերակրկրվի, բայց իմ կորզը սա ասպարեզ մաթեմատիկա էր, չէ։ Այո, այո։ 77-ին էր ես ուղևորություն մերի դեպի Փոքր Ասիա, առաջին անգամներ, չէ, Թուրքիա, ասենք, եւ մինչեւ Անիկ ացին, կնոջս հետ մեքենայով, վերադարձին Կիլիկիայով անցա, եւ ասեմ, աս Պերտերուն հիասա, ուղագի հիասա։ Պերտերուն, ես քիչ գիտեի Կիլիկիո մասին, քիչ գիտեի։ Բայց այդ Պերտերուն հիասա, եւ սկսա ուրեմն բրբդել ինչ այդ պատմությունը։ Եվ մեկ անցածա որ այդ ժամանակաշրջանը հայոց պատմության մեջ հիմա գրնամ ասել իմ գարտիկով իհարկե ամենահարուստ ժամանակաշրջանն է, որտեղ այդ ժամանակաշրջանը ուր հայերը ոչ թե ինչպես մեծ հայ կբադայր երկու հզոր տշնամի բեդություններու մեջտեղ էին, այլ ամբողջ շատպես ասենք մոզաիկի պես եւ գրծան մեկը մյուսին դեմ խաղար, ֆրանկները, հույները, արաբները, թուրքերը, մեկը մյուսին դեմ խաղար եւ գերդել հզոր բեդությունը, որը 13-րդ դարու գեսերուն at միջին արևելքի, ասենք ավելի ճիշտ արևելյան միջերգրական զովին ամենահզոր քրիստոնյա բեդությունը դարձավ։ Այնպես շատ զարմանալի բան մնե եւ գազեմ ասենք մարդկային պատմության մեջ շատ քիչ նման դեպքեր բադայցան եւ բեդությունը բեդական արդակախտ մներ սա այսինքն Բագրատունի հայոց թագավորությունը 5045-ին անին կրավում են հետո բյուզանդացիներու կողմեն եւ ուրեմն որոշ արդակախտ մներ բայց ոչ թե ժողովուրդը արդակախտեց ուրիշ դեր ապրելու համար այլ բեդությունը արդակախտեցին եւ վերածնվեց արդեն նոր բեդությունը ստացեցին այո շատ դառնակ երևույթ մներ եւ այդ բեդությունը գտնվեցավ երկու մեծ ասենք հարցակումներու մեջտեղը մեկ կողմեն 12-րդ տարում այդ խաչագիրները արևելքեն եղած 13-րդ տարում մոնղոլները արևելյան եւ հայ դառնակ ծևով հայ իշխանները թագավորները գրսան հանժարեղ դիվանագիտություն վարել եւ զարգացնել այդ օդար հողի վրա հսկա հզոր բեդությունը եւ մշակույթը չտեսնված մշակույթը սա շատ հետաքրքիր եւ եզակի էջ բնե Ասացիք, որ շատ հարուստ պատմական շրջան է, թերևս նաև շատ սկզբնաղբյուրներ կան ուսումնասիրության, բայց ինչու մենք այդ շատ բան չգիտենք Կիլիկիայի մասին եւ դուք էլ չգիտեիք այն ժամանակ։ Չէր ուսումնասիրված լավ։ Չէ, ես ասեմ, երկու բաժանի դարբեր են։ Մեկը խաչակրակետները, երբ որ գրեցին խաչակրակետների պատմությունը, այդ հայոց բեդությունը եւ հետոտարկավորությունը նկատեն իբր ասենք խաչագիրներու բեդություններու բոչիգմը իշխանության ներքո գտնվող այո քրիստոնյային ուրեմն խաչագիրներու տաշնագից էին ուրեմն խաչագիրներու բես բեդություն մներ սա շատ գնահատեցներ սա մեկ երկրորդը ինչպես գիտեք այդ սովետական ժամանակաշրջան այդ հարցը չէր քննարկվել որտեղ ասկայնամոլություն կնկատվեր չէ բաղաչադիրություն այո ուրեմն կանի որ բեդություն գար ուրեմն գուզեն Կիլիկիան վերած եւ սովետական իշխանությունները չէին ուզել Թուրքիո այդ խնդիր ունենալ ուրեմն միակ
Հետաքրքիր է, որ միակ գիրքը սովետական ժամանակ, որ այդ Գիլիգյան հայոց թագավորության նվիրված է, այդ Միքայելյանի գիրքն է ռուսերեն։ Հայերեն չի գար, հիմա նոր թարգմանվեցավ, այսինքն նորը վերջին տարիները միայն ռուսերեն միակն էր։ Այդ հայ ժողովրդի պատմություն այդ 8 հադորնոցի մեջ մեկ հատ գլուխ գար Գիլիգյան Հայաստանի, բայց գրեթե ուրիշ բան չի գար։ Այսինքն որոշ ձևով տակնված էր։ Եվ արդեն այդ ժամանակաշրջան մեծ գիրիգյակետներ չկային սովետական ժամանակաշրջանը։ Սա երկրորդը։ Երրորդ պատճառը այն է, որ շատ դարազված միտք մնե դեռ հիմա, որ այդ գիրիգյան հայոց թագավորությունը սփյուռք մներ։ Հայաստան չէր։ Ամենապայլունաբացույցը ինչ է, գիտեք, կացեք այդ նոր այդ քաղաքապետարան շենքը, ուր վրան կրված են մայրաքաղաքներ։ Անիեն հետո Երևան։ Սիսը ուր է, չի գա, ուրեմն Հայաստանին դուրս է։ Ինչու է այդպես ներկայացվել։ Երկրորդ օրինակ մը բերեմ եք, այդ գիրք մը գա հայոց մայրաքաղաքները անունով։ Նույնպես նյութերության գարնեք, անի հետո Երևան։ Իսկ դրավերին 2007-ին Ֆրանսա հրճակվեցավ Հայաստանի դարին։ Այո, եւ ցուցանտես եղավ։ Այո, շատ ցուցանտեսն եղան։ Դրանց մեկը կգոչվեր հայոց 12 մայրաքաղաքները։ Լուսանկարները ինչ է։ Եվ արդեն ուրեմն լուսանկարները պատրաստ էին, լուսանկարները, չէ՞։ Մեծ մասամբ այդ Զավեն Սարգսյանի այդ բաժանորդականի դոնորենն էր, հոյակապ լուսանկարները։ Եվ ինձի հերախոսեցին, ասին խնդրեմ գնաք այդ դախտակները գրել եւ լավ այդքան ցուցանտեսը կազմակերպ այդ լուսանկարների հիմքի վրա։ Ես էլ երբ որ ստացա, նայեցա, ասի անիեն հետո Երևան, ես ինձի իրեն չեն գիտեր ֆրանսիացիներ բանը։ Ասի գներեք, բայց դա մենք մայրաքաղաք բագաս է։ Եվ ամենախնդրավորներն մեկը իրեն չէին հասկանա, չէին գիտեր, ասի սիսկը գոչվի, սա Գիրիգյան է եւ իրեն սաբացուցի, ասի երկու բան, եթե սիսը ավելցնենք, ես սիրով կսպավիմ, բայց առանց սիսի ես այդ ցուցանտեսի հետ գապ չունիմ։ Եվ ուրեմն ավելցուցինք սիսը։ Այն ինձ ինքնով բայց խնդիր կա, որ 13 գտարնա։ Իսկ վերնակի 12 գեր։ Ասի խնդիր չէ։ 12 թագավորական մայրաքաղաքները թողելա։ Երևանը թագավորական մայրաքաղաք չէ։ Այո, այո։ Բայց այդուհանդերձ ինչ որտեղից է գալիս այս ընկալումը։ Էա դե որտեղ Գիլիգյան Հայաստանի դուրսը։ Մեծ հայկեն դուրս է։ Բայց մշակութային կապեր կան, ընդհանրություններ, մանրանկարչություն, գրականություն, ճարտարապետություն։ Նույնիսկ շատ մեծ հայ բատմապաններ, անունը չեմ ասել, բայց հայ մեծ հայ իրենց այդ վիճապանություններ ունեց, ասինքն շատ բարեկամական, որ գսեին, եթե Գիրիգյան գա, ուրեմն ինչու Ղրիմը չի գա։ Ասում գներեք, Ղրիմի հայոց թագավորություն չի եղած։ Գիրիգյա իշխոր հայ թագավորը գոչվել թագավոր հայոց, եթե ոչ թագավոր ամենայն հայոց։ Եվ բոլոր հարևան պետությունները այդպես կընդունեին։ Երբ որ բաբը կգրեր Ռեքս Արմենիա, թագավոր Հայաստանի, այսինքն հայոց Հայաստանի եսել է, չէ՞։ Ոչ թե թագավոր Գիլիգյո։ Երկու բան կա, որ չեմ ընդունի, երբ որ գոսեն Գիլիգյո թագավոր, կամ երբ որ գոսեն փոքր հայքի թագավոր։ Փոքր հայկը երբեք փոքր հայք չի եղած ադիգա։ Իրենք իրենց կոչում էին հայոց թագավոր։ Այո։ Եւ համարում էին, որ իրենք Բագրատունյանց թագավորության ժառանգորդն են։ Ժառանգորդ իբր պետություն, ոչ իբր ասենք, ասինքն սերական ժառանգություն չի գա։ Բնականաբար իշխանական այլ տոհմեր եւ այլն։ Բայց իբր դիդրոս, իբր ինչպես կարելի է ասել, որ Բագրատունիները աշակունիներն ու ժառանգորդն են, չէ՞։ Որտեւ իրենք այդ թագավորությունը վերականգնեցին։ Նույնպես Ռուպինյանները այդ Բագրատունիները թագավորությունը վերականգնեցին, տևետ ուրիշ խողի վրա։ Բայց թագավոր հայոց առաջինը Լևոնը, որը ուրեմն Լևոն երկրորդ իշխանը, որ դարձավ Լևոն առաջին թագավորը, իր 4 ոսկեգնիկ ունինք, որ 4 նամակներ, որ ինքը Ինոկենտիոս 4-րդ Բաբի, Ինոկենտիոս 3-րդն էր, ոտյուն Բաբին ուղարկեց։
լադիներեն գրված, սա Վատիկանի գաղտնի դիվանի մեջ բախված են, 4 ոսկե վրան գրված է Լևոն Թագավոր հայոց։ Իսկ ավելի շատ իր արժանատե դրամները, որ ինքը խփել դվավ, մեծ մասը գրված է Լևոն Թագավոր ամենայն հայոց։ Ալի ինչպես կարելի ասել, որ ասիգա հայոց բեդությունը չէր, հայոց թագավորությունը չէր։ Սա իսկապես գարզեմ ադիգա մի քիչ ուզեք սովետական բանը կարողություն է, որ նույնիսկ մեծ բատմաններու մեջ մտքիդ մեջ մտավ։ Ադիգա սպյուրքը համարել զիզաղելի բան է ուղղակի։ Իսկ մեծ հայքի հետ կապը ինչպես էր արտահայտվում։ Գիտենք, որ Կիլիկյան թագավորությունը շատ ակտիվ հարաբերությունների մեջ էր հարևան բոլոր այդ պետությունների, նույնիսկ հեռավոր Հռոմի Պապության հետ, խաչակիրների հետ, մոնղոլների հետ, գիտենք, որ հայտնի դաշնագիրը կնքվեց։ Իսկ մեծ հայքի հետ ինչ կապեր կան եւ ինչ նոր փաստեր կան, որ կարող են հետաքրքիր լինել։ Հիմա եթե նայենք, ուրեմն մեծ հայքը անին անգման հետո մեծ հայքը դարձավ բոլովին թուրքերու լծինդար, բայց նույն ժամանակը երբ Գիլիգյան Հայաստանը դարձավ թագավորություն, այսինքն 13-րդ դարու վերջին դարիները, նույն ժամանակը մեծ հայքի մեջ Զաքարիան եղբայրները, Զաքարի Իվանը, հաջողեցան վերագրավել որոշ մասը, այսինքն ավելի ճիշտ արևելյան եւ հյուսային Հայաստանը թուրքերուն վրա։ Եվ սա մասկա եւ ասենք վրացական թակին խոհանավորության դագը։ Ուրեմն սա դարձան դարբեր հայկական իշխանություններ, ինքնավար իշխանություններ, բայց ասենք ցեղականորեն վրացական թակին ջորդեր, բայց ինքնավար իշխանություններ, ամենապայրուդերած երկու եղբայրներ, Զաքարի Իվանը, բայց նաև եղան Հասան Ժալյանները, Արցախ, Օրբելյանները, Սյունիք, եւ Փրոշյանները, եւ այլն։ Ուրեմն սա բացառիկ ժամանակաշրջան մի հայոց պատմության մեջ ուրգային ոչ թե մեկ Հայաստան, երկու Հայաստան։ Բեդությունը, որ Գիլիգիա էր, եւ at ուրեմն ինքնավար իշխանությունները, որոնք մեծ հայքի դարածքի մասը գներգացնեին։ Բայց դա գրքերը ինչ է, որ մեծամաստ at հիշադակարենու մեծամասնությունը, որ ուրեմն այդ ծրագրերը, որ մեծ հայքի մեջ գրվեցան, չէ, Իվան, կամ ինչը, կամ Ավանտանի, կամ Սյունիք, կամ Արցախ, քրիչը երբ որ գվերջացներ իր ծրագիրը, կսե այդ քրեցավ այդ ծրագիրը իրեն, որ դա տվականը, ի տակավորության վրաց, եւ վրաց աղան տակավորյանունը, եւ ի տակավորության հայոց, եւ գնշել հայոց տակավորը Կիլիկյան։ Այո, հակառակ որ այդ տակավորը իր վրան բոլորովին իշխանություն չուներ։ Ինչու էին այդպես նշում։ Եվ որտեղ կնկատել, որ սա իր տակավոր ամենայն հայոցն էր։ Այսինքն ամենավավացույցն է, որ այդ գաբը գար։ Երրորդ օրինակ բերեմ, երբ որ 13-րդ տարու գեսերը հետու մարաշին տակավորը որոշեց մոնղոլներու հետ տաշին գնքել։ Շատ հայտնի, պատմություն շատ գեղեցիկ, ամբողջ ռևոլյուցիոնը երկար, մինչև Մոնղոլիա գնաց։ Նախ սկզբից Գուստավը Սմբատ, հետո 6 տարի անց կարծես։ Այո, մայմը իր եղբայրը գրգեց Սմբատ Սպարաբեդը։ Այո։ Բայց մոնղոլները շատ խիստ էին, չէ՞։ Տակավորի հետ գողոսի, ոչ թե տակավորի եղբոր հետ։ Ուրեմն Սմբատը վերադարձավ։ Ինչու դաշնակցեցին ընդհանրապես մոնղոլները։ Ազդվեցին, որ թագավորը այդքան երկար ճանապարհ էր անցել այդ վանդարս, թե իրենց համար կարևոր էր Կիլիկյան։ Հետաքրքիր է այդ Մենք ասենք Տաշինկը քիչ մոճագերդի մեջ տնենք, որ մոնղոլները դաշնագից չունեին, կամ տշնամի, կամ ջորդեր ունեին, չէ։ Այո, մեծ պետություն էր իհարկե, աշխարհական։ Բայց երբ որ ուրեմն այդ ժամանակ հետո առաջին տակավորի որ ուրեմն Լևոն առաջին տակավորի պեսան է, չէ, մեծ վտանգը այդ սելջուկ թուրքերու բեդությունն էր։ Իքոդիայի բեդությունը, որ սահմանագից է, միայն Դավրոսը իրեն գբաշտպաներ թուրքերու դեմ։ Իսկ 1243-ին մոնղոլները որ եկան, ուղղակի չախչախիչ հաղթանակ դարին սելջուկներու դեմ, այդեն հետո
հետումը մտած է իմ տշտամիների ու տշտամին իմ տաշտագիսն է։ Այո։ Եվ գնաց այդ ուրեմն տաշիկը կնկելու։ Տաշինք սրե ճիշտ ասած որ հայոց տակավորությունը մողոլներու իշխանության դակ գմտներ։ Բայց ոդան կամոչ էր։ Այսինքն քանի 1000 կիլոմետր հեռավոր իսկ մողոլները ավելի շատ պաշտպանող եղան, պաշտպան եղան հայերու համար։ Եվ սա հանրահայ քաղաքականություն էր։ Բայց հայերը պարտավորվեցին նրանց արշավանքներին մասնակցել։ Այո, բայց իրենց ճշտամիներու դեմ։ Մեմլուկներու դեմ բնական բաներ։ Բայց ուրիշ վերագրգիռ բան կար, երբ որ ուրեմն քանի վերագրգիռ գերեր նշեմ, երբ որ ճանապարհ կդած ուրեմն հետում տակավորը իր հետը մողոլ դեսպան մգա, չէ, որբեսի ճանապարհը։ Այո։ Իսկ երբ որ ուրեմն ինքը ուրեմն այլսկեսով անցավ Թուրքիոյը, որտեղ մեծ ճշտամին էր սելջուկ թուրքերեն, քանի որ իրենց դավաճանած էր, չէ։ Այո։ Ուրեմն այլսկեսով իբր թե վաճառող էր, չէ։ Իսկ այն ժամանակ հայ վաճառականները ակտիվ շփումների մեջ էին ամբողջ։ Ուրեմն վաճառականի պես անցած այդ մողոլ դեսպանի հետ իսկ բարե հայան աղբյուր չեն նշել, բայց ասորական աղբյուր բարե բաղոս կսե որ երբ որ Երզնգա հասավ, այսինքն բունդ Թուրքիո սուլտանության մեջ։ Այո։ Մեկը փողոցի մեջ ասավ հայոց տակավորն է։ Ինչպես ճանաչեց։ Տեսակ կլագա ինչ։ Վեշ, ասեն արդեն տակավորության վեշը գլար։ Ով բրգեց հայոց տակավորությունը մողոլ դեսպանը, ինչ արավ տակավորին ապտագեց։ Հաբիճավես ապտագեց։ Մարտալ մտածեց չէ, տակավորին չեն ապտագել, ուրեմն տակավորը չէ սխալվեցա։ Եվ այդպես շնորհակեց։ Լավ, սա ասենք փոքր անեկդոտ է, բայց դա կերկիր է։ Բայց հետո երբ որ ուրեմն հասավ մեծ հայք, չէ, Վարդենի սա գոմեր հասավ եւ այդ ժամանակ սա Գիրագոս կոնսագեցի հայ բատնիչը բացի կնկարագրե որ այնտեղ հայ իշխանները իրեն ընդունեցին իբր իրենց տակավորը։ Ուրեմն տակավորը ամենայն հայոցն էր, իրենց տակավորն էր եւ շարունակեց իր ուղևորությունը մինչեւ Մոնղոլիա, վերադարձին նույնպես նորեն անցավ այդ մեծ հայք եւ նորեն ընդունվեցավ իբր իրենց տակավոր եւ այդ ժամանակն է որ Գիրագոս Գոնսագեցին իրեն հանդիպեցավ եւ ուղագի իր պերնեն այդ ճանապարհորդության նկարագրությունը արավ եւ սա ամենալավ աղբյուրն է ամբողջ գլուխ ունի իր Գոնսագեցին այդ ճանապարհորդության վերապերյալ բայց ուրիշ շատ դերակրկիր բան է ինչպես կլա որ հետումը այդ միտքը ունեցավ մոնղոլներու դաշնակցությունը գնկել Իդիկա շատ կարևոր է սա Արցախի իշխան Հասան Ջալալի միտքն էր որտեղ մոնղոլները եթե կարդեսը տեսեք Կիլիգյան հասնեն առաջ բայց հայկով անցան այո եւ այնտեղ գոդորացներ բաներ փորոբատ մինչեւ որ հայ իշխանները հասկանան որ ինչպես պետք է վարվի մոնղոլներու հետ ավելի լավ է իրենց հետ չդիմալ եթե դիմադրես վերջ ուրեմն չդիմադրել իրենց գերիշխանությունը ընդունել եթե գերիշխանությունը ընդունել չէին փանքից կծկեին ուրեմն մոնղոլ սա Գրիգորակնեսի բատնիչը գսեպացեի բաց սա շատ բարի հայ իշխանները հասկացան ինչպես պետք է վերաբերել եւ դիմեցին թագավորին փաստորեն այո մոնղոլներու իշխանության դիմեցին եւ ընդունեցին իրենց գերիշխանությունը եւ Հասան Ջալալը սա Գիրագոս Կոնսայկին օրեն գսե Հասան Ջալալը կրած գիրիա մինչև մոնղոլները հասնել են առաջ եւ հայոց հետում թագավորին պատմեց եւ թերատրեց սա ինչպես պետք է վարվիս չի դիմադրես իրենց դեմ սա ամենափայլուն օրինակն է այդ հայոց ասենք հայ ժողովրդի երկու մասերուն համերաշխությունը Արևմտյան այսպես ասած իշխանությունները խանդով չվերաբերվեցին հայկական թագավորի այս արևելյան կողմնորոշմանը եւ ինչպես դա անդրադարձավ հետագա պատմության իրենք այսինքն ֆրանկ իշխանությունները Խաչակիները Խաչակիների իշխանությունը չհասկացան ադիգա իրենց համար մոնղոլները օդար բոլովին օդար բամներ անզանոտ եւ գվախնային նախընտրեցին սելջուկներին նախընտրեցին մամլուկներին այո մամլուկներին որտեղ ճշտամի էին բայց զրոտ ճշտամի սա մեծ սխալ էր
երբ որ 13-րդ դարու գեսերուն մողոլները հասան մամլուկներու դեմ, մամլուկները ամենամեծ ալսեջուկները այդ ժամանակ վրանք չէին ներկայացնել։ Մեծ ճշտամին Եգիպտոսի մամլուկներն էին։ Երբ որ ուրեմն մողոլները կացին 1260 թվականին Հալեպը քրավեցին մամլուկներու վրա եւ հետում տակավորը գմաստակսեր այդ արշավանքին։ Մաստագից էր։ Եվ ուրեմն քրավեցին արդեն մողոլ իլխանը գրնար շարունակել եւ մինչեւ Եգիպտոս բայց ինքը դարբեր բաշխաներու համար յետ վրա դարձավ եւ իր զորավարը ցկեցոն Քիթբուղանով որ շարունակի մողոլներու դեմ հետում տակավորը միշտ իր այդ մողոլներու շարքին մեջն էր իսկ Թխաչագիդը շատ մեծ սխալերին մողոլները մամլուկները ուզեցին ուրեմն էստալ այդ մողոլներու դեմ, քանի որ արդեն զորավարը Իլխանը, այսինքն Խուլագու Ժենջիս խանին տորներ վերադարձած էր, արիտլավ էր մողոլներու դեմ բայկերու համար։ Բայց պետք էր ֆրանկ իշխան Երուսաղեմի տակավորության անցնել եւ ֆրանկները արգոնություն դրին։ Մեմլուկները կացին եւ մողոլները առաջին բարդությունը գրեցին at Frank իշխաններու սխալ քաղաքական բաճարավ։ Կիլիկիայի թուլացումը եւ վերջո կործանումը արտաքին թե ներքին պատճառներով եղավ։ Երկու, այո, դա շատ լավ հարցում է, որովհետեւ երկուքն էլ պետք է հաշվել։ Ներքինը ինչ եղավ, ներքինը ուրեմն երեք հզոր տակավորներ ունեցավ Կիլիկիան հայոց տակավորությունը Լևոն առաջինը, հետո Պեսան հետում առաջինը եւ հետում առաջինին որդին Լևոն երկրորդը։ Սա շատ մեծ իշխան տակավորներ եղան երեքն ալ։ Լևոն երկրորդ տակավորին մահվան հետո 1289-ին իրեն հաջորդեց իր որդին, Նանտրանիկ որդին, հետում երկրորդը, որը շատ թույլ տակավոր եղավ եւ ինքը կաթոլիկ կառուցչության աստեցության դագեր։ Ինքը դարձավ ֆրանցիսկան կրոնավոր, այսինքն կաթոլիկ չէ։ Եւ իր կաթողիկոսը Գրիգոր Նավարզեցի նաեւ շատ կաթոլիկամետ դարձավ։ Եվ հայ ոչ միայն գրերը, բայց նաեւ իշխանները մեծ ինտիմություն սարքեցին այդ քաղաքության դեմ Տեգիլիա, բայց մանավանդ մեծ հայքի մեջ։ Բոլորը դեմ էին։ Մեծ հայքի մեջ գլխավորը Գլադզորի համալսարանը, ես այն ուղեցի Ստեփանոս Օրբելյանը, այդ Սյունիքի եւ այլն։ Բացարձակապես դեմ էին։ Ուրեմն ադիգա ջեղքը եղավ հայ ժողովրդի մեջ։ Լադինամեդ եւ լադինաթեմ։ Եվ սա շատ մեծ թուրացրեց, մեծ ծավալ թուրացրեց Տեգիլիան տակավորությունը դե մեծ հայքը։ Հագարը որ կաթողիկոսները բադվիրակներ օրգեցին մեծ հայք, որովհետեւ հասկացնեն մեծ հայքի իշխան, բայց բանի ոչ իզարայց։ Իսկ կարող է ասում որ ժամանակավոր է սա, ժամանակավոր փոխեն, կաթոլիկություն լինի, գուցե պաշտպանվի։ Չէ, ժամանակավոր չէին ասել։ Ժամանակավորի մասին խոսք չկա։ Չէ, գսեին մեր այդ երկու դարբերակ է, այդ լադինաները գսեին մեր, ասենք, քիչ դիզաղելով ասեմ, գսեին ավելի լավ է կաթոլիկ ապրիր կան մերնիլ։ Մյուսները գսեին ավելի լավ է մերնիլ, ավելի լավ է արաքելական մերնիլ կամ կաթոլիկ ապրիլը, այդպես ասիկը քիչ գոբից ծևով ադել։ Ուրեմն ադիգա շատ թուլացուց, շատ մեծ։ Մանավանդ երբ 1307-ին հետում երկրորդ տաղավոր գումարեց Սոսի ժողովը, ահակին կաթոլիկության ահակին զիջումներ era, բոլոր ժողովրդին եւ հոգեվորականներուն եւ իշխաններուն մեծ մասը թեմ էին։ Ուրեմն սա մեծ ջերք եղավ։ Երկրորդը ուրեմն մողոլներու պետք է իմանալ որ մողոլ հսկա կայսրությունը որ Ժենջիս խանը հիմնած էր 4-ով պաշտվեցավ։ Ուրեմն Բաշկաստանի իլխանները անոնք էր որ հայոց հետ դաշնակցությունների Ռուսաստանի ոսկե հորդա Միջին Ասիայի Ջագատայի խանատը եւ Չինաստանը։ Ուրեմն այդ Բաշկաստանի մողոլները որ հայերու պաշտպան էին, բայց ուրիշ գործ ունեն իրենց մյուս սահմաններու վրա։
որտեվ ոսկե խորդան եւ Ջագատայի խանները մահմեդական դարձան։ Իսկ որոշ ադենը բասկական մողոլները մինչև 1295 այդ ժամանակ Ղազան իլխանը Բասկաստանի իլխանը ինքն էլ իսլամ ընդունեց։ Բայց ամիջավետ չի փոխվեցավ, ինքը շարունակեց հայերու պաշտպանել մեմլուկներու թեմը։ Բայց իր հաջորդը, երբ որ մեռավ 1304-ին, իր հաջորդը Ըլջեյթու արդեն ուրեմն ավելի իսլամամետ քաղաքականություն վարեց եւ փոքր կամաց այդ մոնղոլներու օգնությունը հայոց տակավորության նկատմամբ թուլացավ։ Ուրեմն այդ մոնղոլներու դաշնակցությունը թուլացումը եւ ներքին ջերքը այդ լադինամեդություն գանալիագերություն այդ երկու հանգամանքները արդեն նշանը դվին հայոց տակավորության կամաց անգումը։ Թեև դիմադրեց մինչև 1375, բայց նորեն որոշ անգման 14-րդ տարը որոշ կամաց անգման ժամանակաշրջանի հագարակ որ դեռ մշակույթը շատ շքեղ եւ հզոր շարունակեց։ Բայց ասենք արդեն տարավարված էր հայոց տակավորությունը ավելի ուշ կամ կանուխը։ Հայագետ պատմաբան Կլոդ Արմեն Մութաֆյանի հետ խոսում էին Կիլիկիայի հայոց թագավորության պատմության կարևոր հետաքրքիր հարցերի մասին։ Մեր զրույցը կշարունակենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։